Մարտի 23-ի առավոտյան հրազենային վնասվածքներով բժշկական կենտրոն էր տեղափոխվել Վանաձոր քաղաքի Թումանյան փողոցի բնակիչներից մեկի դին։ 37-ամյա տղամարդուն սպանել էին իրենց շենքի բակում։ Նույն օրը լոռու մարզային քնչական վարչությունում սպանության փաստով հարուցվեց քրեական գործ։ Ոստիկանության տարոնի բաժնի ծառայողները առանձնապես ծանր հանցագործությունը թարմ հետքերով բացահայտելու նպատակով անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին։ Համալիր հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեցին բացահայտման համար ոչ միայն էական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ, այլև ենթադրյալ հանցագործությունը կատարած անձի ինքնությունը։ Փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ սպանությունը կատարել է լոռու մարզի Շահումյան գյուղի 35-ամյամի բնակիչ։ Նա Toyota Magnish-ի իր մեքենայով եկել էր Թումանյան փողոցում բնակվող 37-ամյա տղամարդու բակ։ Հեռախոսով նրան դուրս էր հրավիրելու, որ սորդական հրացանով ապօրինաբար զրկել կյանքից։ Իսկ պատճառը նախնական տվյալներով վրեժն էր, ավելի ստույգ՝ նախորդ օրվա ավտովթարը։ Դեպքի նախորդ օրը, մարտի 22-ին, Վանաձոր Դիլիջան ճանապարհին 37-ամյա տղամարդը BMW Magnish-ի իր մեքենայով դուրս էր եկել երթևեկելի գոտուց, բախվել ծառին և ընկել հարակից զորակը։ Վթարի հետևանքով ուղևորներից մեկը, որ կասկածյալի քրոջ տղան էր, մահացել էր, նա էլ որոշել էր վարորդից վրեժ լուծել։ Տարված բացատրական աշխատանքի շնորհիվ մարտի 28-ին կասկածվողը ներկայացավ լոռու մարզային քնչական վարչություն։ Հետագա միջոցառումներով քրեական հետախույզները բազում գյուղի տներից մեկում հայտնաբերեցին հրազեն։ Մարտի 30-ին 35-ամյա տղամարդը կալանավորվել և տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։